Ինչը կարելի է սիրել կնոջից էլ շատ։ Իհարկե երբեմն։ Միգուցե հայրենիքը, ծնողներին, փողը, ավտոմեքենան, չգիտեմ։ Ամեն մարդ իր ընտրությունն ունի։ Ես մի օր մտածում եմ այս թեմայի շուրջ եւ հետեւյալ երկը գրեցի։ Այս թեմայի շուրջ, այսինքն ինչը կարելի է իհարկե երբեմն սիրել կնոջից էլ առավել։ Գերեցիկ ես հմայիչ, դու ազդեցիկ ես գրավիչ, ու խելացի ինչպես համակարգիչ, իսկ դեմքը քո ասես լինի չամիչ. Ես քեզ իրոք շատ եմ սիրում, բայց կա մի բան այս աշխարում, որ քեզանից էլ շատ եմ ես սիրում. Պամիդորով ծված էր, պամիդորով ծված էր, քեզանից էլ է համեր, պապապա մի դորով ծված էր. Մի օր գուցե դու ինձ թողնես, ուրիշ մեկին դու քեզ գտնես, ու կմնամ ես մենակ, սիրտս անսեր լուրու դատաշք. Բայց կյանքից չեմ հիասթափվի, էնպես կանեմ, որ սիրտը ստափվի, դրա միջոցը ես գիտեմ, սիրած ուտեստ կպատրաստեի. Պամիդորով ծված էր, պապապամիդորով ծված էր, նույնիսկ եմ կյանքն է իմ շատներ, պապապամիդորով ծված էր. Բայց թե մի օր ամուսնանանք, այրուկին մի մարմին դառնանք, սկիբրիվս դիվապապ առավոտյան երբ արթնանանք, ու հենց խոհանոց մենք գնանք, դու պատրաստի սիրած համեղ, կյանքի իմաստ աղձված է, ու հետը տուր ինձ թթված է, ու իմ կողմից կզգաս դու մեծ մեծ է. Պամիդորով ծված է, Արաբոցյան նախաճաշի, պամիդորով ծված է, Ցերեկոյան նույնիսկ ճաշի, պամիդորով ծված է, կարող է հաջորդել խաշի, պամիդորով ծված է, պամիդորով ծված է.